Պետրոսյան, երբ որ հեցի հարցն էր քննարկվում, Ռոմանոս Պետրոսյանը լրագրողների հետ զրույցում հայտարարեց, որ նախկինում հանձնաժողովը հանցավոր անգործություն է դրսևորել եւ դրա ցուցիչն այն էր, որ նախկին տնօրենը Բաղրամյանը պաշտոնը թողեց։ Բայց այդ ժամանակ հանձնաժողովում նաեւ դուք էիք եւ ենթադրվում է, որ դուք էլ եք այդ հանցավոր անգործությանը մասնակցել, հետեւաբար դուք էլ պիտի գնայիք։ Ինչի՞ համար են իշխանությունները ձեզ պահում այս պաշտոնում։ Հաջորդ հարցը վերաբերում է հայցերին։ ՀԵՑ-ը զրպարտության վերաբերյալ տարբեր հայցեր է ներկայացրել կառավարական տարբեր մարմինների դեմ, բայց Ռոմանոս Պետրոսյանը այդ հայցերը հետ է կանչում։ Ստացվում է, որ այդ թվում նաև հանձնաժողովի դեմ հայց։ Ստացվում է, որ մի կողմից դուք ընկերության նկատմամբ վարչական վարույթ եք հարուցում, իսկ մյուս կողմից ձեր նշանակած կառավարիչը, որը առողջ լոգիկան հուշում է, որ պիտի պաշտպաներ ընկերության շահերը, բայց ինքն է խոչընդոտում այդ ընկերության դատական պաշտպանության իրավունքը։ Դուք այս ֆարսը ո՞նց եք մեկնաբանում, ո՞նց եք բացատրում։ Եվ հաջորդը մի ճշտում եմ ուզում ուղղակի անել, ՀԵՑ-ի կառավարիչը եւ իր կողմից նշանակված անձինք, որոնք բողոքում էին բարձր աշխատավարձերից, այս ընթացքում հրաժարվել են իրենց այդ բարձր աշխատավարձերից, թե ստացել են այդ բարձր աշխատավարձերը ու 2025-ը ամփոփելիս իրենք պարգևավճարներ ինչքան են ստացել, տեղեկություններ ունեք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ուրեմն առաջի հարցը Ռոմանոս Պետրոսյանի հայտարարության վերաբերյալ, բառացի ես չեմ հիշում, որ նման բան է ասել, բայց եթե դուք ասում եք, ուրեմն հիշում եք, աղբյուրը կա։ Ես հանձնաժողովի անդամ եմ աշխատել մինչև հանձնաժողովի նախագահ դառնալը, մեկ տարուց մի քիչ ավել, եթե չեմ սխալվում, 20 թվականից մինչև 21 թվականը հատվածը, հետո տեղափոխվել եմ, նշանակվել եմ այլ աշխատանքի, գնացել եմ։ Հանձնաժողովը ստեղծվել է եւ գործում է մոտ 27 տարի եւ հանձնաժողովի նախագահ եմ աշխատում արդեն մեկ տարուց մի փոքր ավել եւ այս հարցը ինձ էլի են տվել լրագրողները, ես հետեւյալն է իմ պատասխանը այդ հարցին, որ իմ աշխատած ամեն օրվա եւ ամեն ժամի համար պատասխանատու եմ եւ արդեն իմ խոսքում էլ ասեցի, որ անցած տարի իմ նշած պարզաբանած պատճառով մենք չենք հաստատել ՀԵՑ փակ բաժնետիրական ընկերության առաջարկած ներդրումային ծրագրի փոփոխությունները եւ բացի այդ նաեւ տարվա ընթացքում երկու անգամ տուգանել ենք ՀԵՑ փակ բաժնետիրական ընկերությանը հայտնաբերված խախտումների համար։ Հիմա թե 25 տարում ով ինչ հանցավոր անգործություն է արել կամ ինչն է ճիշտ արել, ինչն է սխալ արել, բնականաբար դրա պատասխանատուն ես լինել չեմ կարող։ Երկրորդ հարցը, ինչ որ հայցերի հետ կապված մի քիչ ճիշտ կլինի հարցը ուղղել Ռոմանոս Պետրոսյանին, որովհետև ես չեմ հասկանում ինչի մասին է խոսքը, էլի, այսինքն ինչ հայցեր է Ռոմանոս Պետրոսյանը հետ։ Հա։ Այդ հայցերը, որ մինչև հունիս ընկած ժամանակ հատվածում մինչև այս փոփոխությունը դիմել էին վերականգնելու պահանջով իրենց պատիվ արժանապատվությունը, այսինքն զրպարտել են ըստ ՀԵՑ-ի իրավաբանների, զրպարտել է Պապոյանը, Ալեքսանյանը զրպարտել են իրենց, ինչ-որ ՀԵՑ-ի հետ կապված հայտարարություն են արել, և ՀԵՑ-ը դիմել էր իրավաբանների միջոցով քաղաքացիական հայցեր ներկայացնել դատարան, պահանջելով հերքել զրպարտություն պարունակող տեղեկությունները։ Հիմա Ռոմանոս Պետրոսյանը ցուցում է տվել հանձնարարել, որպեսզի ՀԵՑ-ի իրավաբանները հետ վերցնեն այդ հայցերը, այսինքն չի պաշտպանում ՀԵՑ-ի հեղինակությունը ստացվում է։ Մենք, ճիշտն ասած, հարցը մի քիչ մեր դաշտի հարց չի, ես կդժվարանամ տես միանշանակ պատասխանել այդ հարցին, ձեռնպահ կմնամ, որովհետև ինքը նաև ոնց որ թե քաղաքական մեկնաբանությունների տեղիք է տալիս նաև, հետևաբար հարգելիս, իմ նշանակած կառավարիչը իմ գնահատմամբ առաջի անգամ եմ այդ մասին բարձրաձայն խոսում, իհարկե ցանկացած մեկին, որ աշխատանք ես նշանակում, լինի դա նույնիսկ ամենահարազատ մարդը, միշտ մտավախություններ ունես, որ ինչպիսին կլինի իր վարած աշխատանքը, ինչպիսի արդյունքներ ցույց կտա, լավ կլինի, վատ կլինի, որ վերջին հաշվով այդ պատասխանատվությունը դու ես վերցնում քեզ վրա։ Եւ ի պատիվ Ռոմանոս Պետրոսյանի, այո, ինքը եւ իր թիմը այս ընթացքում իրենցից կախված ամեն ինչ արել են եւ լավ արդյունքներ են արձանագրում։ Իմ կարծիքը այդպիսին է։ Ընկերության շահը քիչ են պաշտպանում դատարանում։ Ես պատասխանեցի արդեն ձեր հարցին։ Հա, աշխատավարձերի մասով էլի հարցը իմ դաշտից չի, աշխատավարձերը պրեմիա, բան, հավելավճար իրենք ստացել են, չեն ստացել, բնականաբար ես տեղյակ չեմ։ Կարող եմ միանգամից ասել, որ այդ աղմկահարույց հավելավճարների թեման, որ այդպես արծարծվում է վերջին շրջանում, Հանրային ծառայության կարգավորող հանձնաժողովը այդ հավելավճարներից չի ստացել, չնայած որ այդ մեխանիզմի կիրառումը իմ համար ընդունելի մեխանիզմ է, եւ բազմիցս պետական պատկան պաշտոնյաները մեկնաբանել են, թե ինչի համար են այդ հավելավճարների մեխանիզմը կիրառում եւ ինչ խնդիր են լուծում դրանով։ Իսկ Ռոմանոս Պետրոսյանի աշխատավարձը ինչքան է ստացել, չի ստացել, խնդրում եմ այդ հարցերը ուղղել պարոն Պետրոսյանին։ Հաջորդ։